Ողջույն բոլորին, օրվա կարևոր իրադարձությունն է ապրիլի 16-ի համար։ Օրը չորեքշաբթի է, աշխատանքային օր է եւ տեսնենք, թե մեզ բոլորիս ինչ է սպասվելու այդ օրը։ Գնայինք խոյերին։ Ինչ է սպասվում խոյերին ապրիլի 16-ին։ Հարգելի խոյեր, այդ օրը հանդիպում ունեք ինչ-որ մարդու հետ, բայց տհաճ պահեր կան, կարծես թե այդ մարդը ձեզ համար տհաճ է։ Կամ գումարի մասին եք խոսելու այդ օրը, կամ նաև գումար կարող եք ծախսել։ Ձեր ցանկությունները կիրականանան, ուրախ կլինեք, տրամադրությունը բարձր կլինի, յուրաքանչյուր ինչ-որ մի բան է, որ յուրաքանչյուր ամիս անում եք, այդ ամիս եւս կանեք։ Կամ ինչ-որ մի բան կարող է ավարտվել, որը վերջին 1 ամսում էր։ Եվ ինչ-որ մի բան ձեզ ցավ է տալիս, բայց այստեղ ձեզ վրա դա չի ազդում, ինչ-որ միտեղ կարող ինչ-որ մի բան եք լսել, եւ դրա հիման վրա այդպես ցավ է տալիս։ Բայց անձամբ դա ձեզ չի վերաբերվում։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնայինք ցուլերին։ Ինչ է սպասվում ցուլերին ապրիլի 16-ին։ Հարգելի ցուլեր, այդ օրը ժամը ձեզ համար շատ կարևոր է առավոտյան, կամ շուտ եք արթնանալու, կամ ուշադիր եղեք, որ ուշ չարթնանաք։ Ուրախ կլինեք, տրամադրությունը բարձր կլինի, եւ այստեղ ինչ-որ մի բան է, որ յուրաքանչյուր ամիս գնում անում եք, կարող է բժշկի եք այցելում, գնում եք, կարող հղիություն է սա, գնում եք ստուգման,
կամ յուրաքանչյուր ամիս գնում եք ոչ թե բժշկական կենտրոն ինչ-որ մի գործողություն անելու ձեր դեմքին, ձեր մաշկի հետ կապված եւ այլն, նման ոչ թե պրոցեդուրա։ Այսքանը ձեզ համար։ Կամ դա ավարտվում է, վերջին 1 ամսում ինչ-որ մի պրոցեդուրա եք անում եւ այդ օրը ավարտվում է։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնանք եկվորյակների։ Ինչ է սպասվում եկվորյակներին ապրիլի 16-ին։ Հարգելի եկվորյակներ, այդ օրը ձեր ցանկությունները կիրականանան։ Նաև ոմանք կարող են ժամադրության գնալ, ոմանք սիրային, ոմանք ուղղակի ինչ-որ մեկի հետ պայմանավորվեք։ Նամակագրական կապի մեջ կլինեք, այստեղ նաև թաքուն սիրային հարաբերություններ են, թաքուն եռանկյուն հարաբերություններ են, որոնք որ կարող եք հանդիպել այդ օրը։ Կամ նամակագրական կապի մեջ լինել իրար հետ, հետո հանդիպել։ Որովհետեւ փաստաթուղթ կարող եք ստանալ գաղտնի է դա կամ ոչ ոքին ցույց չեք տա կամ ինչ-որ բան եք պատվիրել գաղտնի գործողության համար, որպեսզի անեք, որ ոչ ոք չիմանան եւ կարող գնալ հանդիպել։ Նաեւ նվեր ունեք այդ օրը կամ դուք կստանաք կամ դուք կնվիրեք կամ դեռևս կգնեք։ Կարող է ինչ-որ մի բան եք անում այդտեղ։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնանք խեցգետիններին։ Ինչ է սպասվում խեցգետիններին ապրիլի 16-ին։ Հարգելի խեցգետիններ, այդ օրը գումար կարող եք ստանալ, նաև ինչ-որ մարդկանց եք սպասելու, ինչ-որ բան եք սպասելու, կարող է գումարին եք սպասելու, որ գումարը գա։ Ինչ-որ հարցում տատանվում եք, կարող եք ծանրութ թեթևանալ ինչ-որ հարցեր, որոշ հարցերում նաև հաղթանակած դուրս կգաք, ինչ-որ բան ձեր օգտին կավարտվի եւ ուրախ եք, տրամադրությունը բարձր կլինի, ինչեւ որվա վերջ։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։
Գնային կառույցներին։ Ինչ է սպասվում առուսներին ապրիլի 16-ին։ Հարգելի առուսներ, այդ օրը ոմանք կարող են սիրո խոստովանություն ստանալ, սիրո խոստովանություն անել, սիրահարվել, լավ թեժ սիրահարվել, նաև հանդիպում ունեք, կարող է հանդիպում եք, ինչ-որ մեկին սիրահարվում եք, կամ այդպես է հանդիպումը, ինչ-որ կանծանոթ մարդ է հանդիպում եք, սիրահարվում։ Եվ սուտ կա, ինչ-որ հարցի մեջ, դա ուշադիր եղեք, ձեր ցանկությունները այդ օրը կիրականանան, Որից առիթի կարող են ձեզ հրավիրել կամ նաև հաղթանակասուր կգաք ինչ-որ մի հարցում և կարող է դրա շուրջ որևիցե առիթ կազմակերպեք։ Համենայն դեպս կարող եք նաև հրավիրված լինել որևիցե առիթի։ Տհաճ պահեր կան այստեղ սիրային թակուն հարաբերություններում, սիրային եռանկյուն հարաբերություններում չեք կարող գնալ հանդիպել օրինակ ձեր սիրելիի հետ, դա կարող է լինել տհաճ պահերը կամ իմանաք, որ ամուսնացած էր, ուրախ կլինեք, ինչ-որ հարցերում նաև և որևիցե բան կկորցնեք, ինչ-որ մի բան կգնա ձեր կյանքից, ինչ-որ ոչ լիարժեք, ոչ ամուր գործ էր դա, կարող եք գնալ, կամ տալիս եք ինչ-որ գործ, դա է ձեզ այնց գնում դրա համար եք ուրախ, որովհետև հոգնել եք այդ գործից, հոգնել եք դրանից, այդպես։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնայինք կույսերին։ Ինչ է սպասվում կույսերին ապրիլի 16-ին։
Հարգելի կույսեր, օրը երկակի է, մի կողմից ուրախ եք, մի կողմից տխուր։ Այստեղ Սիրիային հարաբերության հետ է կապված, սա մի փոքր արտասվում եք, մի փոքր նաև կամ կարող եք հուզվել, նաև ինչ որ մի բան ձեզ կարող է տխրեցնել կամ հիասթափվեք կամ տվյալ մարդուց հիասթափվեք կամ ինչ որ բանից, իր արարքից։ Հնարավոր է նաև ինտիմ հարաբերություններ, որից հետո հույս է արթնանում կամ որից հետո հույսն է կորում նաև, ինչ որ մի բանի հետ կապված։ Այդտեղ դրա համար այդ առումով մի փոքր ուշադիր եղեք, այդպես միանգամից մի տրվեք զգացմունքներին։ Նաև սա կարող է լինել առավոտյան շուտ պետք է արթնանաք հույսով, որ ինչ որ մի բանը լավ է լինելու եւ հուզված եք, գնում եք։ Դե այստեղ շատ բան կարող է լինել։ Դրա համար ուշադիր եղեք։ Ուրիշ բան եք կարող է պատկերացնում։ Նա ուրիշ բանի եք բախվում, դրա համար այստեղ պետք է համ առավոտյան է դա, իսկ երեկոյան օրը ձեր ձեռքում է, թե ինչքան գումար կծախսեք դա եւս ձեր ձեռքում է, նաեւ ոմանց հետ կարող եք գումարի մասին խոսել, ձեր ցանկությունները կիրականանան եւ երեկոյան այստեղ արդեն ինչ որ մեկից կարող եք բաժանվել կամ ինչ որ մեկից կարող եք բաժանվել հեռվանալ, ինչ որ բանից, ինչ որ մեկից եւ տհաճ պահեր են, գուցե դրանից է դրա հետ է կախված։ Ինձ թվում է այդ առավոտյան իրադարձությունը վերադառնում է երեկո եւ ինչ որ մի բան էլի տեղի ունենում։ Օրվա մեջ է, որ լավ է, ինչ որ մի բան ձեր ցանկությամբ է լինում կամ այդ գնումն է ձեր ցանկությամբ լինում, ինչ որ բանը կարող գնեք։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնայինք կշարքներին։ Ինչ է սպասվում կշարքներին ապրիլի 16-ին։ Հարգելի կշարքներ, այդ օրը ուրախ կլինեք, տրամադրությունը բարձր է։ Ունեք նաև թաքուն սիրային հարաբերություններ, թաքուն եռանկյուն հարաբերություններ կամ թաքուն գործողություններ, որ ոչ ոք չգիտեն։ Եվ կարող եք սպասել բժշկին, կարող եք սպասել ինչ-որ մեկին, ով կգա կասի ձեզ, երբ վանց եք արձակուրդ, կամ նաև գնում եք կոսմետոլոգի մոտ, իրան եք սպասում, նման, ոչ բժշկական կենտրոնում կարող եք սպասել։ Եվ երեկոյան ինչ-որ հարցի շուրջ կարող եք տատանվել, ինչ-որ բաներ թեթևանել, կշռել, ասել որն էր ճիշտ, որը սխալ, այդպես։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնայինք կարիճներին։ Ինչ է սպասվում կարիճներին ապրիլի 16-ին։
Հարգելի կարիճներ, ինչ որ մի բան ձեզ ցավ է տալիս, կամ առավոտյան շատ շուտ է դա, կամ երեկոյան։ Նաև ոյցը հարցեր կլուծեք կավարտեք այդ օրը, կամ կարող է դա ինչ որ բան ձեզ ցավեցնում էր, այդ հարցին լուծում եք տալիս եւ կորոշեք ինչ որ մի բան կավարտեք։ Ձեր ցանկությունները կկատարվեն այդ օրը։ Նաև ոմանք կարող են սիրահարվել, ոմանց կարող են սիրահարվել, սիրո խոստովանություն անել, կամ ձեզ լավ զգաք, հա, որ ձեր ցանկությունները իրականացավ։ Բայց օրվա մեջ ուշադիր եղեք, այստեղ ունեք սուտ։ Այսքանը ձեզ համար։ Ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնայինք աղեղնավորներին։ Ինչ է սպասվում աղեղնավորներին ապրիլի 16-ին։ Հարգելի աղեղնավորներ, այդ օրը ձեր ձեռքում է շատ բան ձեզանից է կախված, ինչպես կանեք, ինչ կանեք, նաև նվեր կարող եք գնել, նվեր ստանալ դուք ինքներդ, նվեր տակ, ինչ որ հարցերի շուրջ կարող եք տատանվել, որոշ բաներ ձեզ կարող են տանջել այդ օրը, ծանր ու թեթև անեք, որոշ գործեր կլուծեք, կվերջացնեք եւ այդ ամենը ձեր ձեռքից կգնա, արդեն կարիք չի լինի նորից անելու, ոնց որ կգնա ձեր ձեռքից եւ հույսով եք։ Գուցե հույսով եք, որ գնաց այլևս չի գա այդ գործը կամ նման որևիցե մի բան այստեղ։ Որովհետև կամ դրա գնալով է ձեզ մոտ հույս արթնանում, կամ հույսով եք, որ կամ չի գնամ, կախված է ձեր իրավիճակից, որովհետև սա անկայուն գործ է եւ ինքը մնայուն չէ։ Ինչ որ ձևով մարդը ոնց որ բաց է թողում այդ գործը, կամ անում ավարտում է, գնում է եւ այլևս չի անդրադառնում այդ գործին։ Այսքանը ձեզ համար։ Ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնայինք այդ եղջյուրներին։ Ինչ է սպասվում այդ եղջյուրներին ապրիլի 16-ին։
Հարգելի այդ եղջյուրներ, այդ օրը ոմանք կարող են ընդունվել աշխատանքի, ոմանք հարցազրույցի գնան, նաև հանդիպեք վաճապետական աշխատողի, կամ պատվերներ գնացեք, բիզնես բացեք եւ այլն։ Եվ ոչ թե հանկարծակի լուր կարող եք լսել կամ աշխատանքի մասին ոմանք կարող է լսեն կամ պետական աշխատողը ձեզ ասի, ինչ որ մի բան է, որ հանկարծակի լուր է ձեզ համար։ Ոմանք գումար կարող են ծախսել, ոմանք գումարի մասին կարող են խոսել ինչ-որ մարդու հետ, կամ այդ հանկարծակի լուրը գումարի մասին լինի։ Նաև հեռախոսազանգ կարող են ձեզ հրավիրել որևիցե առիթի, կամ դուք կարող եք մարդկանց հրավիրել առիթի։ Սեղանի շուրջ եք նստելու, հաջողություն է ձեզ սպասվում, ոմանք կարող են ժամադրվել, ոմանք նաև սիրելիի հետ, ոմանք պայմանավորվել ինչ-որ մարդկանց հետ, եւ բավականին շատ կհուզվեք, կարող առաջին ժամադրությունն է օրինակ, կամ շատ կարևոր բան է, հուզված եք գնալու։ Այսքանը ձեզ համար, կամ հուզված հետ եք գալու։ Ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնանք ջրհոսների։ Ինչ է սպասվում ջրհոսներին ապրիլի 16-ին։ Հարգելի ջրհոսներ, այդ օրը երեխաների հետ կապված որոշ իրադարձություններ կան, նավրահեղություն, նաև ծննդաբերություն կամ յուրաքանչյուր բան երեխաների հետ կապված։ Ոմանք կարող են պայմանավորվել, ոմանք կարող են ժամադրության գնալ եւ սիրային եւ ուղղակի ինչ-որ մեկի հետ, ոմանք կարող են տուն մաքրել կամ նաև վիճել։ Որոշ գործեր կարող են մնալ առավոտյան, բայց երեկոյան այդ հարցերը կլուծեք, հարցը կավարտեք երեկոյան, առավոտյան չեք հասցնի անել։ Եվ սպասում եք ինչ-որ մեկին կամ ինչ-որ բանի, որ կարող է այդ գործերը ավարտին հասցնեք, կարող դրանից է։ Ամենայն դեպս ինչ-որ մեկին կամ ինչ-որ բանի կսպասեք երեկոյան։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնանք ձկներին։ Ինչ է սպասվում ձկներին ապրիլի 16-ին։
հարգելի ձկներ, այդ օրը ինչ որ քայլեր անելուց առաջ երկար սպասեք, նոր հետո արեք, միշտ ապեք։ Նաև ինչ որ մի բան կարող է կանգնած լինել այդ օրը դանդաղի, դեռևս հանդիպում շփում որևէ ընկերոջ հետ, նաև հրավերք որևէ առիթի կող ընկերոջ առիթն է, կամ դուք եք հրավիրում ընկերոջը առիթի, եւ որևէ գործեր ձեր ձեռքից կարող են գնալ օրվա ընթացքում, որովհետեւ կարող քնել, չհասցնել անել դա եւ գնա ձեր ձեռքից։ Եվ հանդիպում ունեք այդ օրը ինչ որ մարդկանց հետ հյուր, կամ տուն եք մաքրում, որ հյուրը գա, կամ կարող եք հյուրի հետ նաև վիճել։ Այն կարող գնալ իր տուն, այնտեղ է վիճել նաև։ Այսքանը ձեզ համար։ Ձեզ հաճելի օր եմ մաղթում։